Երեք Իրանի փողոցներն աննախադեպ տոնակատարության մեջ էին։ Գլխավոր բեմը Թեհրանի ամենաերկար Վալիասր փողոցն էր, որտեղ էր միջուկային ծրագրի վերաբերյալ համաձայնագրի բանակցություններում, այսպես կոչված Լոզանյան հաղթանակն էր նշվում, ճիշտ հակառակ էֆեկտ ունենալով մեկ այլ պետության համար։ Եթե պատկերավոր նշեմ, վերջին 8 օր տևեց բանակցությունները, 8 օրը եւ դրան նախորդած մի քանի օրերի ընթացքում այդ Իսրայելում անգամ թռչունների դայլայլը ուղղված էր այդ Լոզանյան բանակցությունների դեմ։ Այստեղ եւ խփում են նալին, եւ մեխին։ Եթե Միացյալ Նահանգները դիվանագիտական ճանապարհով է փորձում հարցը կարգավորել, ապա Իսրայելը հնարավոր բոլոր ճանապարհներով ճնշում գործադրելով փորձում է ազդել այդ բանակցությունների վրա, որպեսզի Իրան ավելի շատ ստիճումների գնա։ Տևական լարված բանակցություններից հետո ապրիլի 2-ին ի վերջո ստորագրվեց երկար սպասված համաձայնագիրը, որպես կամուրջ վերջնական փաստաթղթի համար։ Այս փաստաթուղթը դեռևս վերջնական հանգուցալուծում չի ապահովում Իրանի միջուկային հիմնախնդրի։ Իհարկե, սա շատ կարևոր փաստաթուղթ է, բայց հիմնախնդիրը փուլային լուծում է ենթադրում, նույն այդ պատժամիջոցների վերացման խնդիրը Իրանի իսլամական հանրապետության նկատմամբ փուլային աստիճանական կարգով է տեղի ունենալու, այլ ոչ միանգամյա տարբերակով։ Կարևոր հարցերում գերտերությունները կարող են ընդհանուր հայտարարի գալ բանակցությունների միջոցով։ Սրա վառապացույցը Լոզանում ստորագրված համաձայնագիրն էր։ Ռուսաստանի Դաշնության և Արևմուտքի միջև այս լարված մթնոլորտում Իրանի միջուկային հիմնախնդիրը հանդիսացավ այն կետը, որի շուրջ կարծեք թե փոխմբռնում ստացվեց այս երկու ուրեմն ուժային կենտրոնների միջև։ Քաղաքագետ Լևոն Շիրինյանը հիշեցնում է ավելի վաղ հնչեցրած մեկ այլ քաղաքագետի ավելին ազգությամբ հրեայի խոսքերը։ Բժեզինսկու ժամանակին այն դիտողությունը, որ Իրանը եւ Միացյալ Նահանգները ստրատեգիական պարտներ են, այդ հակատարությունը ժամանակավոր է, կարծես թե իրականանում է, դա նշանակում է establishment-ի մեջ Միացյալ Նահանգների կահզոր խմբավորում, որը Իրանի հետ մերձեցման այս գործընթացը տանում է առաջ։ Միջուկային ծրագրի վերաբերյալ Միացյալ Նահանգներ Իրան հակամարտության հնարավոր հանգուցալուծումը վերագրել Բարակ Օբամային, թե առհասարակ աշխարհաքաղաքական փոփոխություններին։ Շատ վերլուծաբաններ շտապեցին հայտարարել, որ ապրիլի 2-ից հետո աշխարհը փոխվում է, այդպես է արդյոք։ Միացյալ Նահանգների այս նախագահը համարում է խաղաղության Նոբելյան մրցանակի դափնեկիր, չէ՞։ Եվ պետք է նշել, որ այս քաղաքական գործիչը երբ դարձավ Միացյալ Նահանգների նախագահ, նա հայտարարեց մասնարպես մերձավոր արևելքում առկա բոլոր հակամարտությունների հնարավոր կարգավորման մասին։ Օբամայի կառավարման տարիներին մերձավոր արևելքին այնուամենայնիվ իրավիճակը չփոխվեց, այլ ավելի վատացավ։ Եվ թերևս հենց սրանով էր պայմանավորված բոլոր ջանքերը, անգամ ներամերիկյան տարաձայնությունները, անգամ այսպես երևութական տարաձայնությունները տարածաշրջանի ամենամերձավոր դաշնակիցների հետ, նույն Իսրայելի մասին խոսեցի, Թուրքիայի, Սաուդյան Արաբիայի, ամեն ինչի գնով հասնել Իրանի միջուկային ուրեմն ծրագրի կարգավորմանը։ Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունը շտապել էր ողջունել Իրանի և միջազգային միջնորդների միջուկային ծրագրի ձեռք բերած շրջանակային այս պայմանավորվածությունը։ Հայաստանը ունի լայն հնարավորություններ էլ ավելի ընդլայնելու Իրան իսլամական հանրապետության հետ իր գործակցությունը տարբեր ոլորտերում, մասնավորապես հեռանկարում ես նաև կարող եմ նշել էներգետիկ ոլորտը, Իրանի համար դառնալու տարանցիկ երկիր հենց էներգետիկ ռեսուրսների առումով։ Համաձայնագրի վերջնական տեքստը պետք է պատրաստ լինի հունիսի 30-ին։ Քրիստինե Սուխեսյան, Հովանես Քյուրքչյան, Էպիկենտրոն։